Բարև բոլոր ժողովուրդ ջան, դուք գտնվում եք DMC Gaming ալիքում ու ժողովուրդ ջան, նու, այսօրվա մեր վիդեոն, լավ, ժողովուրդ ջան, այսօր մեր Brawl Stars Minecraft-ում սերիա չի, այսօր ժողովուրդ ջան, ես ձեզ շատ կարևոր հայտարարություն ունեմ անելու այս սերիալի հետ կապված, Brawl Stars Minecraft-ում հետ կապված, ու Brawl Town-ի հետ կապված, ուրեմն ժողովուրդ ջան, դուք բոլորդ գիտեք, որ ես նկարում եմ Brawl Stars Minecraft-ում սերիալը, հա, հա, արդեն, նու, մի 11, տոլի 12 սերիա գցել եմ։ Երբ որ այս վիդեոն նկարում եմ, արդեն մի այդքան սերիա գցած կլինեմ։ Ու ժողովուրդ ջան, ես շատ կարևոր լուր ունեմ ձեզ հայտնել։ Մեր, նու, անձնակազմում մարդիկ են պետք, դերասաններ, որոնք կտանեն բրավլերների դերեր, հայ ջան։ Կապ չունի դուք ինչ device-ով եք խաղում, կարա լինի հեռախոս, կարա լինի այնտեղ բան, notebook, կոմպ, կապ չունի, հայ ջան, կարևորը այն է, որ, նու, հիմա մենք նկարում ենք 1.12.2 վերսիայի վրա, բայց հետո նկարելու ենք 1.19.2 վերսիայի վրա։ Աշուտ հետո չէ, էլի շուտով, մի քանի սերիա հետո արդեն փոխվելու է այդ վերսիան։ Դրա համար, հայ ջան, թող գան մեզ այն մարդիկ, ովքեր վստահ են, որ իրանց հեռախոսը կձգի այդ վերսիան։ Նու, հեռախոսը ինձ թվում է հեշտությամբ կձգի այդ, բայց ոչ բոլոր կոմպը։ Աշուտ, եթե ձեր կոմպը շատ թույլ եղավ, նու, դժվար ձգի այդ վերսիան, բայց всё же, մի հատ դուք փորձեք, ինձ գրեք, հայ ջան։ Ու այս վիդեոյի описанияում կլինի իմ Discord-ը։ Իմ Discord-ին, հայ ջան, դուք պրոստը գրում եք, որ ուզում եք մասնակցեք, ես ձեր հետ կխոսամ, այնտեղ տարիք, բան, ու եթե դուք համապատասխանեցիք մեր պայմաններին, դուք կընդունվեք ու կարաք խաղաք ինչ-որ մի բրավլերի դեր, որը ես ձեզ կասեմ, հայ ջան, ասեմ, որ բանը նաև հեռախոսներին է այս վերաբերում, պետք է իմանաք Pojav Launcher-ը օգտագործելու ձևը, գոնե իմանաք էդ ինչ է, հայ ջան, ու եթե չգիտեք, նու, YouTube-ով դրեք նայեք, այդ Pojav Launcher-ը քաշեք ու գրեք ինձ, օքեյ։ Հա, ու մեկ է, հայ ջան, մենակ Discord-ով, ուրիշ ձևով չի կարող լինի, հայ ջան, եթե Discord չունեք, քաշեք։ Շատ մարդիկ էլ կան, ասում են քաշում ենք, բայց չեն կարող գրանցվեք, հայ ջան, եթե դուք այդ պարզ բանը չեք կարող անեք, ուրեմն նաև չեք կարող նկարվեք մեր մոտ։ Ու պրինցիպի ագին մարդ մեզ պետք է, նու այդքան էլ շատ չէ, նենց էլի նորմալ նկարվողներ ունենք, բայց մի 5 հոգու հաստատ կընդունեմ։ Նենց որ անպայման գրեք, շատ կայֆոտ է, ասեմ, որ ձեզ այնտեղ մոդ բաներ պետք չի, մենք սաղ նորմալ անում ենք, в общем, երբ որ մեզ միանաք, ես ձեզ սաղ ձևերը կասեմ, թե մենք ոնց է կամ կիմանաք, է մոդ բան, այնտեղ ուրիշ բաներ պետք չի, այ ջան, էլի եմ ասում, կապ չունի դուք հեռախոս եք, կոմպ եք, նոթբուք եք, կարևորը գրեք ինձ ու կարաք նկարվեք, հայ ջան, ու եկեք մի քիչ էլ իմ սերիալից խոսամ, Brawl Town-ից։ Ասեմ, որ հայ ջան, Brawl Town-ը շատ է, մարդիկ կան, որ գրում են, նու երկար նկար, երկար, առանց եթե նու երկար եմ նկարում, եմ անտես վերջերս սերիաները համարյա 20 րոպե են դաժե ավել, բայց հայ ջան, հավատացեք, ամեն մի սերիայի վրա մենք շատ ենք տանջվում, այդ ամեն մի նկարելուց, հայ ջան, որտեվ դրանից առաջ այնքան բաներ ենք պատրաստում, որ էլ ասելու չի, ձեզ թվում է, թե սաղ տենց հեշտ լինում, բայց նու այդքան էլ հեշտ չի, մանավանդ սկզբնական շրջանում շատ բարդություն եղա, բայց նու ամեն ինչ նորմալ հələ որ կարող ենք անենք, ճիշտ է, հա, այնտեղ մի փոքր սխալներ բաներ լինում են, նու բայց դե ուշադիր հետևորդների համար, որ ուշադիր նայում ամեն սերիան, կարող մի փոքր այնտեղ խոսքի, չգիտեմ, սխալ նկատեն, չեն, տենց հազարից մեկ ա լինում, որ դերասանները սխալ բաներ են ասում, բայց այ ջան, ամեն դեպքում միշտ նորմալ ենք նկարում ու կարևոր որ եթե դուք կաք, չբացակայեք ու ձեզ պահեք ադեկվատ, հայ ջան։ Մի խոսքով իմ Discord-ին գրեք, ու էս էլ, էլ ինչ ասեմ, Brawl Town-ի կարտենը, հա, սենց տները բան, մի խոսքով, նու էս են Brawl Town-ի կարտենը, որը որ գմփցրեցին ռոբոտներ, բայց այն նոր կարտան լինելու է թազը վերսիա, 1.19.2 վերսիա, բայց ձեզ ես գաղտնիք եմ բացում, նայեք, սպոյլեր եմ անում, որ ես Phoenix Town-ից լքեմ, եթե իհարկե բարեհաջող լքեմ, էդ չեմ ասել, նորմալ կլքեմ, թե չէ, պետք է, նու, կամ Brawl Town, որը կլինի նոր կարտայով, 1.15.2 վերսիայի վրա, հայ ջան։ Ու նաև բանը, խաղարկության հետ կապված, երբ որ ես այս վիդեոն նկարում եմ, հələ 1-200 բաժանորդ չեք հասել։ Դրա համար շուտ իջի, բաժանորդը գրվի, լայքը դիր ու զանգակի կոճակը միացրու, որ բաց նոր վիդեոները ու որ խաղարկությունը շուտ լինի։ Հա, եթե իմիջիալից, եթե դու տեղյակ չես խաղարկության մասին, գնա վիդեոն նայ իմ, այնտեղ իմ վտմես իմ ալիքի վիդեոն, այնտեղ կա խաղարկություն, 3000 դրամ խաղարկում եմ։ Այդ, այ ջան, դուք պարտադիր չի քարտ բան ունեք, բայց բանը, եթե ուզում եք հենց փողը ստանաք, ձեզ պետք է քարտով տամ, բայց եթե քարտ չունեք, կամ ինչ որ խաղի մեջ ձեզ դոնատ անեմ այդ փողով։ Նու կապ չունի, ինչ խաղ ուզում ա լինի։ Դրա համար գնացեք մասնակցեք, կայֆոտ խաղարկությունը։ Ես իմ կարևոր ասելիքը ձեզ ասեցի, ու անպայման գրեք, եթե այ ջան ուզում եք մասնակցեք։ Դե ինչ, այ ջան, այսօրվա համար այսքանը։ Անպայման, հայ ջան, էլի եմ ասում, եթե ուզում եք մասնակցեք, գրեք, մի ամաչեք։ Ну, հայ ջան, այսօրվա համար այսքան է ուզում ձեզ ասեի, էլի գրեք, էլի եմ ասում, իմ Discord-ը կլինի описание-ում, բայց на всякий կոմենտներում ես закрепить կանեմ, որ, ну, մարդ ես, միամիտ описание-ում խոսքի չիմանաք որն է, կոմենտներում գտնեք։ Ну, իհարկե դժվար է, բայց դե, ու ժողովուրդ ջան, այսօրվա համար այսքանը, կհանդիպենք, հաջողություն։